Րոպեներ անց կմեկնարկի հայուհի կանանց մեծարման միջոցառումը։ Իսկ ո՞վ է հայուհին։ Ինձ համար հայուհին այն կինն է, ով մեծ արժանապատվությամբ կատարում է իր աշխատանքը իր երկրում, զարգացնում է իր պետությունը իր գիտելիքների շնորհիվ։ Իր տեսակով, ազգային տեսակով անպայման, որովհետև հայ կինը, հայ աղջիկը պետք է տարբերվի մյուս կանանցից իրենց ազգայինը պահպանելով, իրենց ազգային տեսակետը պահպանելով։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Մուսիկյան ժողովրդական և աշուղական դպրոցի հիմնադիր, ժողովրդական երգի դասախոս, մեր ժամանակների հերոս 2024-ի մրցանակակիր Կարինե Մուսիկյանը։ Սայաթ Նովա, Ջիվանի, Շերամ, Հավասի երգող երեխաները կրթվում են համամարդկային և համազգային արժեքներով։